Չնայած նախընտրական խոստումներին Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման այս տարվա ապրիլ 24-յան ուղերձում իվս, ինչպես եւ նախորդ 5 տարիներին, խուսափեց օգտագործել ցեղասպանություն բառը, փոխարենը գործածելով մեծ եղերնարտ հայտությունը։ Այսօր մենք հիշատակում ենք մեծ եղերնը եւ նրանց ովքեր զոհվել էին 20-րդ դարի ցանրագույն աղջիրներից մեկի ժամանակ, ասված է ԱՄՆ նախագահի ուղերձում։ Այսօր մենք վերհիշում ենք 99 տարի առաջ տեղի ունեցածի Սարսափը, երբ Օսմանյան կայսրության վերջ օրերին 1 եւ քես միլիոն հայեր կոտորվեցին կամ իրենց մահը գտան գախտի ճանապարին եւ մենք սկում ենք այդ տղամարդկանց կանանց եւ երեխաների կորսված կյանքերը եւ կրած տառապանքները Օբաման նաեւ ընդգծում է Ես հետևողականորեն հայտարարել եմ 1915-ին կատարվածի վերաբերյալ իմ սեփական տեսակետը եւ իմ տեսակետը չի փոխվել։ Փաստերի լիակատար շիտակ եւ արդարացի ճանաչումը մեր շահերից է բխում։ Ժողովուրդներն ու պետությունները ավելի ուժեղ են դառնում եւ ավելի արդար ու հանդուրժող ապագայի հիմքեր են դնում, ընդունելով եւ հաշվի առնելով անցյալի ցավալի տարերը։ Մինչև 2008 թվականին Միացյալ Նահանգների նախագահ ընտրվելը Բարակ Օբաման իր հարապարակային հայտարարություններում բազմից ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Միացել է ԱՄՆ կողմից հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչման կոնգրեսական նախաձեռնություններին։ Ամերիկայի հայդատի գրասենյակը արձագանքելով այս ուղերձին կրկին քննադատել է ԱՄՆ նախագահին ոչྲագորցությունը հստակ ցեղասպանություն չվորակելու համար։ Նախագահ Օբաման շարունակում է հայոց ցեղասպանության հարցում իր քաղաքականությունը փոխանցել ուրիշերին, Թուրքիային շնորելով վետո կիրառելու հնարավորություն մարդկության դեմ ցործած հանցագործությանը Ամերիկայի արձագանքի նկատմամբ posta ein vor ay turkakan haraberutyunneri tevakan barelavman hamar anrajazt e vor ankaran hrajarvi ir zhghtogakan khagayakakanutyunits tchanachir baroyakan yev nyutakan patasxanatvut'una hasvats'e amerikayi haydatigrasaynaki taratsats hagortagirut'unum